Իհեճուկը ստորագրված պայմանագրի խմելու ջրի սակագինը չի բարձացել կառավարության վարած բանակցությունների արդյունքում։ Երկրում գնաճը պահպանվում է ցածր կառավարելի մակարդակում եւ որ ամենակարևորն է, այն քիչ տատանողական է։ Հանրապետությունում առկա շուրջ 350 ավտոգազալցման կայաններում իրականացվում են զուգարանների վերանորոգման աշխատանքներ, որոնց մի մասում աշխատանքներն ավարտված են։ Հայաստանն ամենից ապահով երկրների շարքում զբաղեցնում է 7-րդ տեղը, այն կիսելով Շվեյցարիայի հետ։ Մեկ համապետական ընտրության եւ թիմ ընտրությունների ժամանակ ուսումնական հաստատությունները չեն ներգրավել ընտրական գործընթացներում, չեն նկատվել ուսումնական հաստատություններում ցուցակագրման, քարոշցության, ուղղորդման եւ նմանատիպ այլ դեպքեր։ 50 տարվա դադարից հետո ընձառյուծ վերադարձել է Տավուշի մարզ։ Կենթանում վերջին անգամ այստեղ տեսել են 1970-ական թվականներին։ Տավուշը դարձավ թվով 4-րդ մարզը, որտեղ ընձառյուծ է բնակվում։ Խորհրդանական ընտրություններին մասնակցող բոլոր ուժերի առաջին դեմքերի մասնակցության բանավեճը կայացել հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում։ Դիվանագիտական համակարգում ոչ մի քաղաքական նշանակում չի արվել եւ դեսպանների պաշտոնում նշանակվել են միայն պրոֆեսիոնալ դիվանագետներ։ Կառավարությունը աննախադեպ որոշում է կայացրել անկախության տոնի հիմնական միջոցառումները մարզերում իրականացնելու պրակտիկա ներդնելու մասին։ Մամուլը Հայաստանում ազատ է, քան երբևէ։ Կառավարությունում 1 կին նախարար կա, 12 կին փոխնախարար, վարչապետի աշխատակազմի ղեկավարի 3 տեղակալներից 2-ը կանայք են, ՊԵԿ նախագահի տեղակալներից 1-ը կին է, քաղաքաշինության կոմիտեի նախագահի տեղակալներից 1-ը կին է։ Հայաստանի Հանրապետության վարչապետի ավտոշարասյունը կանգ է առնում լուսացույցի արգելող նշանի տակ։ Երկրում հաղթահարված է համակարգային կոռուպցիան։ Դեկտեմբերի 31-ի գիշերը վարչապետի Ամանորյա շնորհավորական ուղերձը հեռարձակվեց ուղի եթերում բազմամարդ հանրապետության հրապարակի։ Հայաստանի Հանրապետությունում օրենքի առաջ արտոնյալներ չկան։ Օգոստոսի 5-ին Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում տեղի է ունեցել աննախադեպ հանրահավաք։ Վարչապետը եւ նրա ընտանիքի անդամները աշխատում են կրել միայն հայկական հագուստ, քաջալերելով ոլորտի զարգացմանը եւ մասնագետներին։ Հայաստանի Հանրապետությունում չկան քաղ բանտարկյալներ եւ քաղաքական հալածյալներ։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ երկրի գործող ղեկավարը քնչական կոմիտեի հրավերով ներկայացել է նախաքննության մարմնի գրասենյակ եւ քննիչի աշխատասենյակում հարցաքննվել։ Ազգային ժողովի եւ նախագահական նստավայրի դռները բաց են հանրության առաջ։ Սահմանապահ 23 գյուղերի 200 շրջանավարտների վերջին զանգի փարթին տեղի ունեցել կառավարական առանձնատների կոնդ համալիրում։ Շրջանավարտների համար ելույթ են ունեցել Սիլվա Հակոբյանը, Սոնա Շահգելդյանը, Էրիկը, Միհրան Ծառուկյանը, Արամ MP3-ը, Սևակ Ամբրոյանը, Նարեկ Գևորքյանը, Դետք Խումբը, DJ Սմոկը։ Տնտեսական մենաշնորները վերացված են։ Փաստ համար 99 Հայաստանի վարչապետի կինը ոստիկանության կողմից վարչական տուգանքի է ենթարկվել կոնդ կառավարական առանձնատներում, վարչապետի կեցավայրի Բաքում ավտոմեքենայի ղեկը անչափահասին վստահելու համար։